Ռեկորդային չափերի հասնող խաղաղության և ծննդաբերության նպաստներ են տրվել կանանց 2013 թվականի ընթացքում։ Նման խնդիր էր արձանագրել վերահսկիչ պալատն իր տարեկան հաշվետվությունում։ Օրինակ էր բերվել, երբ կինը ՂՏԼԿՕՄ-ից ստացել էր ավելի քան 30 միլիոն նպաստ, իսկ աշխատանքի վերջին 1 տարում 18 միլիոն դրամ պարգևատրում։ Նշվում էր նաև, որ նպաստներ վճարվել են 1 կամ 2 ամիս առաջ պայմանագրային աշխատանքի ընդունված հղի կանանց։ Իհարկե կան կոռուպցիոն ռիսկեր, եթե ցանկացած ոլորտում մենք մուտք գործենք եւ օբյեկտիվ բաց թափանցիկ աուդիտ անենք, ապա կհայտնաբերենք, բայց կարևորը երկրորդ քայլին գնալն է, հայտնաբերելուց հետո արդյոք քայլեր ձեռնարկում ենք, որևէ մեկը պատասխանատվություն կրի։ Թե ովքեր եւ ինչ պատասխանատվություն կրեցին այս հաշվետվության հրապարակումից հետո հայտնի չէ, սակայն որոշ ժամանակ անց սեպտեմբերի 25-ին կառավարությունը հավանություն տվեց ժամանակավոր անաշխատունակության նպաստների մասին օրենքում փոփոխություններ կատարելու նախագծին։ Այս նախագծով մայրության նպաստը էականորեն կրճատվում էր։ Միջին աշխատավարձի 100%-ի փոխարեն կինը կարող էր ստանալ առավելագույնս 80%-ի չափով, սակայն մի խումբ կանայք, ովքեր վստահ էին, որ կոռուպցիան զսպելու շղ աշիտակ ոտնահարվում են իրավունքներն ու սոցիալական բարդ վիճակի մեջ են դնում իրենց, ոտքի ելան։ Հաշվի առնելով, որ երբ որ նախագիծ առաջին անգամ շրջանառության տրվեց, որը իր մեջ պարունակում էր շատ վիճահարույց դրույթներ, այդ թվում նաև 40-60% համամասնությունը ծննդաբերության արձակուրդի վճարման հետ կապված, այն կարծես թե առաջ էր բերվել, որպեսզի որոշակի կոռուպցիոն ռիսկեր զսպվեն։ Եվ դրա պատճառաբանությունը, եթե հիշողությունը չի դավաճանում, ֆինանսական հաշտարարի վճարված բյուլետենի, այդ հղիության և ծննդաբերության բյուլետենի գումարներ շրջանառվում, որպեսզի մարդկանց ցույց տրվի, թե ինչ մեծ գումարներ են վճարվում։ Սակայն իրականում դա փոքրինչ խապկանք էր։ Նախաձեռնության անդամ Աննա Հարությունյանը նշում է, որ այդ նպաստները վճարվում են այն հարկերից, որոնք այդ նույն կանայք տարիների աշխատանքի ընթացքում վճարում են պետությանը, իսկ պետությունը ցանկանում է իր պոզիտիվ պարտավորություններից հրաժարվել և կնոջը միայնակ թողնել այն պահին, երբ նա խոցելի է։ Կինը պլանավորում է որևէ գործընթաց, ասես պլանավորում է երեխա ունենալ ու ենթադրում է, որ տվյալ ամիսներին ինքը կունենա ինչ-որ ֆիքսված եկամուտ։ Նա արդեն պլանավորել է այդ եկամուտը և պատկերացեք, արդեն հղի կինը հասնում է այդ դեկտեմբեր ամսին և մեկ էլ պարզվում է, հոպ, ամբողջ իր պլանավորածը ջուրն է ընկել ու ինքը ունենում, ասենք թե 5 անգամ քիչ եկամուտ, որովհետև այդ նախնական օրինակցով մինչև 5-ից 7 անգամ կինը տուժում էր։ Կանայք ընդունում են, որ պետական բյուջեի միջոցները սահմանափակ են և պետք է խնայողություններ անել, սակայն ինչու այդ մասին կառավարությունը չի հիշում, երբ անարդյունավետ ու ռիսկային գնումներ է անում։ Երբ որ պետությունը ընդհանուր առմամբ բյուջեն ծախսում է շատ անարդյունավետ, վատնում է ցանկացած այլ հարցերի վրա, այնտեղ բազմաթիվ գիտենք ինչ խնդիրներ ունի, հա, բյուջեն, հա, ինչ ինչերի վրա են ծախսում գումարները, ինչպես են արվում գնումների գործընթացը ոչ թափանցիկ, մի բանը, որ շատ ավելի էժան կարելի է գնել, ավելի թանկ են գնում եւ այն, այսինքն երբ որ ամբողջ բյուջեն massայաբար ծախսում է շատ անարդյունավետ եւ դա որևէ մեկին չի անհանգստացնում բացարձակապես եւ դա է հիմնական process-ը, problem-ը, հա, որ մենք ունենք բյուջե, որը պարզապես ամեն կերպ անարդյունավետ է ծախսում։ Ես որևէ գործ չեմ տեսել, որ իրենք արել են այդ չարաշահումները կրճատելու ուղղությամբ։ Հենց սա է խնդիրը, որ ընդամենը այսպես թրատել առանց հաշվի առնելու դրա հետևանքները, դա հենց նույն այդ չարաշահումների մեծ տեղիք է տալու և շարունակելու է դա տեղի ունենալ, այսինքն որևէ կերպ նման ձևի օրենքները չեն նպաստելու չարաշահման վերացմանը։ Ժամանակավոր անաշխատունակ ճանաչված անձանց իրավունքների պաշտպանության քաղաքացիական նախաձեռնության անդամները պնդում են, որ անբարեխիղճ էր նաև նման օրինագիծը առանց հանրային քննարկումների անմիջապես կառավարությանը նիստին ներկայացնելը։ Ես կասեի, հիմնական պրոբլեմը, եթե գործընթացի տեսանկյունից նայենք, ապա ոչ թափանցիկ գործելա ոչներ։ Այս արդեն երկրորդ դեպքն էր, երբ որ այս թեմային վերաբերող օրենսդրական ակտերում փոփոխություն պիտի արվեր եւ երկու անգամն էլ որևէ աշխատանք կանխավ հանրության ներգրավելու քննարկումներ անելու չի եղել։ Եթե անգամ կառավարությունը իրոք նպատակ չի ունենում անելու պրոցեսը գաղտնի, ապա երբ որ չի հանրայնացնում պրոցեսը, անմիջապես ստեղծվում է այդպիսի տպավորություն, որ կա ցանկություն ամեն ինչ ծածկելու, արագ ընդունելու, որպեսզի ոչ մեկ չիմանա։ Այս նախաձեռնության անդամների շնորհիվ ի վերջո կառավարությունը ստիպված էր նահանջել 2016 թվականին ուժի մեջ մտնող օրինագծի համաձայն աշխատող կանայք կշարունակեն ստանալ մայրության նպաստը միջին աշխատավարձի 100%-ի հաշվարկով։ Սահմանափակումներ կլինեն միայն 1 միլիոն դրամից բարձր աշխատավարձ ստացող կանանց դեպքում։